Ավետիքի Սահակյանի անվան զբոսայգուց դեպի Լապտերիկ նախակրթարան տանող հատվածն ամբողջովին բարեկարգված է։ Նախկին աննախիտաշ ճանապարհը, որով անցնում էին նախակրթարան հասնելու համար, այժմ այլ տեսք ունի։ Ընդհանրապես այս տարածքում ոչ մի խաղալու, զբաղվելու հետաքրքրություն չունեինք, խաղահրապարակ, շատ վտանգավոր էր։ Իսկ հիմա ավելի գեղեցիկ է, ավելի հաճելի է, մեր ավելի երեխաների հետ դուրս գալն ավելի մեզ հաճույք է։ Այստեղով միշտ անցել ենք, տեսել ենք անբարեկարգ, անխնամ, կերտոտ, թափրտած, մարդ հաճելի չէր անցնել այս ճանապարհով։ Խաղահրապարակի բացման պատիվը Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանին ընձեռվեց։ Զրույցում քաղաքապետը նշեց, որ այս աշխատանքների իրականացման համար միջազգային կառույցների կողմից ևս ներդրումներ են եղել։ Ճիշտ ասած, քաղաքապետարանի դիազորությունները շատ սահմանափակ են, դե ինչ որ հնարավորություն է եղել, արված է այս տարիների ընթացքում, և այսօր շարունակում է արվել հնարավորինս ավելի շատ, որտեղ հիմա նաև վարկ ունենք, որը փողոցաշինության համար շատ կարևոր ծրագիր է իրականացնելու Գյումրի քաղաքում, Ռուսաստանի հետ ունենք պայմանավորվածություն և այս փողոցաշինության հետ կապված, քնաղական լամպերի հետ կապված, մոտ 13,500 լամպեր ծրագրով մտել է, այսօր ՄԱԿ-ի ներկայացուցիչների հետ նոր հանդիպեց, իրենք նույնպես ուզում են ծրագիր իրականացնել։ Եվս մեկ խաղահրապարակ բացվեց նաև Անի թաղամասում, այստեղ նույնպես փոքրիկներին հնարավորություն տրվեց իրենց ժամանցը ճիշտ ու արդյունավետ կազմակերպելու։ Երեխաները խաղի հրապարակ ունեցան, միշտ խաղերում էին երեխաները ծաղերը քցում, հիմա շատ լավ է, եթե այստեղ երեխաները միայն մի խնդրանք, ասֆալտապատվեր, որ շատ-շատ լավ կլիներ։ Այստեղի ժողովուրդը եղավ տարիներով, 25 տարի ես այստեղ ման եմ գալիս, այդ շուտ լիներ, 5 տարի առաջ, 7 տարի առաջ, էլի լավ է, էլի գոյենք, վերջապես ասում են, մեր մայլեն էլ հարսանիք հասավ, բայց դա մի այս թաղամասը չի, բոլոր թաղամասերում անեկ եք, նույն իրավիճակն է, որ անմխիտար վիճակ է, բոլոր երեխաները ուզում են խաղալ, իմ թոռներ այստեղ են, ես ֆրանսերեն տարել եմ հրապարակ, մոդիկներ խաղային, բոլոր երեխաները, էլի գոյեն։ Նախատեսվում է նաև նմանատիպ խաղահրապարակներ բացել քաղաքի առավել ծայրամասային հատվածներում ևս։ Կիմայեշացյան, Արագ Յուրեղյան, Օրագից։